մասին չի խոսքը, բայց ես կարծում եմ, որ այն զինվորական տրամաբանության ծառայության դեպքում մենք կարանք այդ ստանդարտը դնենք։ Խնդրում եմ ճիշտ հասկանանք, որովհետև ես ինքս էլ ավելորդ քաշով տառապող եւ ինչպես շատ շատեր, բայց զինվորական ծառայության մեջ, ասենք, մարդը 153 սանտիմետր է, 177 կիլո, օրինակ, մենք իրան բան չենք ասում։ Բայց որ մարդը 149 սանտիմետր բոյ ունի, դե այդ մարդը ասում է, ինչ անեմ բա ես հիմա լավ։ Ինչ անեմ, գնամ, որտե գնամ բոյս 2 սանտիմետր երկար է։ Այսինքն ինչ որ մեր այդ մարդու կոնտրոլից դուրս է, մենք ասում ենք քեզ չենք ընդունում։ Ինչը ցույց է տալիս ինչքանով է ինքը կարգապահ, ինչքանով է իրա վրա ի վիճակի աշխատել, դա ասում ենք, հա ոչինչ, նորմալ է։ Սա ֆունդամենտալ բան է, մեր մտածողության ձևերի դեֆորմացիաների մասին է մտածում։